Starlight Ball-ում կայանալիք մեր համերգի մասնակիցների կազմում տեղի է ունենում փոփոխություն։ Լիան Ավանոյանին կփոխարինի Լիլի Մարթա։ Բայց պիտի ուրախ լինեք, որ ձեր տղան իմ նկարներն է նայում։ Ուրեմն այդ երեխու մոտ ամեն ինչ նորմալ է, ուրեմն նորմալ տղա երեխա է մեծանում։ Հունիսի 17-ին և 18-ին Բրբանկի Starlight Ball-ում տեղի կունենա Hyatt Project-ի ֆենոմենալ համերգը Women's Club-ի աստղ Լիլի Մորտոյի հումորային մասնակցությամբ։